Ամանորն այս տարի եւս մի շարք զինծառայողների ու նրանց ծնողների համար անմոռանալի կդառնա։ Ծննդյան տոներին ընդառաջ Երևանի քաղաքապետարանը Պաշտպանության նախարարության աջակցությամբ մի շարք Երևանաբնակ զինծառայողների ծնողների հնարավորություն տվեց այցելել Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի տարբեր զորամասեր եւ տեղում հանդիպել իրենց որդիներին, ծանոթանալ նրանց ծառայությանն ու կենցաղային պայմաններին։ Եթե 13 թվականին երկու տարվա ընթացքում երկու անգամ ուղեկցեցինք ծնողներին, ընդամենը 1000 հոգի էին։ Իսկ 2014 թվականին արդեն թիվը կրկնապատկվեց, մոտ 2000 ծնող կայցելեն զորամասեր։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը համոզված է, նման հանդիպումները ոչ միայն չեն խանգարում, այլ նաև օգնում են զինծառայողներին ավելի ամուր լինել։ Հաջողության գրավականը համագործակցությունն է բանակ հասարակության կապի ամրապնդման շրջանակներում, և դա իրականացվում է Հայաստանի Հանրապետության տարբեր գերատեսչությունների բանակի տեղական ինքնակառավարման մարմինների բարեփոխումների շրջանակներում և այն տեղերում, որտեղ որ կա զինվորական ժամկետային ծառայություն Հայաստանի Հանրապետությունում, տարբեր մարզերում տեղակայված զորամասերում և իհարկե կամավորական սկզբունքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զորամասերում, այդտեղ անհրաժեշտություն է ծնողների ներկայությունը, և մենք միանշանակ բարձր են գնահատում քաղաքապետի և իր աշխատակազմի այս նախաձեռնությունը յուրաքանչյուր տարի։ Մինչ մեկնելը ծնողները հնարավորություն ունեցան շփվել և իրենց հուզող հարցերն ուղղել Պաշտպանության նախարարին։ Վերջինս խոստացավ հնարավորության սահմաններում կատարել նրանց խնդրանքները։ Ամուսինս մի ամիս ա, որ մահացել ա, պարոն նախարար, եթե հնարավոր ա, 45-ին կմիջնորդեք, տղաս գամ 15-ին ամուսնուս 45-ին։ Դեռ չկա, դուք հիմա որտեղ եք գնում, Պաշտպանության բանակ։ Երեք եմ գնում, հա։ Նշի մոտը Մարտունի 3-ի հրամանատարին Կարեն Հարուստամյան, եթե մոտենակ իմ անունը ասեք, որ բայց ես կտեսնեմ, որ իրան իհարկե ինչ չեք դուք զորամասեք մեկնել, չէ՞, հա, Ստեփանագերտ եք գնալու, լավ, ես կասեմ, խնդրանքներ ես ունեմ, ես երկու զինվոր ունեմ, մեկը Դիլիջանում է, մեկը Ղարաբաղում, հիմա այնպես է, որ երկար ժամանակ իրար չեն տեսել, չնայած մեծս Արցախից եղել են, բայց արդեն տարին լրացել է։ Հնարավոր է, որ գոնե նրան 6 ամիս է լրանալուց հետո պիտի թողեն, գոնե նա էլ գա, միասին մի քանի օր իրար տեսնեն։ Հնարավոր է, մենք կարողություն տա։ Զինծառայողների ծնողների համար մեծագույն ուրախությունը իրենց զավակներին եւս մեկ անգամ տեսնելը։ Խորին շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետին Տարոն Մարգարյանին, ինչպես նաև թաղապետին, որ այսպիսի հիասքանչ միջոցառում է կազմակերպել։ Առաջի անգամ եմ մասնակցում։ Չէ, ես տեղյակ չեմ պահել։ Ծրագրի շրջանակում ծնողներն իրենց զինվորներին տեսակցության կմեկնեն Ստեփանակերտի, Հադրութի, Կապանի և Մեղրիի, Գորիսի, Սիսյանի, Նոեմբերյանի, Բերդի և Քարվաճառի ուղություններով։